Քարոզարշավի այս ամբողջ ընթացքում իշխանությունը իր Նիկոլ Փաշինյանը մասնավորապես իր ամբողջ ելույթների առանցքը կառուցում է երեք հիմնական ուժերի ղեկավարների քննադատության վրա եւ խոսում է ապօրինի գույքի մասին, խոսում է բոլորին, կներեք, իր մեջբերեմ արտահայտությունները, սատկացնելու մասին, բանտերում նստեցնելու մասին, ժողովրդին ասում է՝ իրենց ունեցվածքը բոլորը ձերն է դառնալու, եւ նաեւ ասում է, որ իր վերընտրության դեպքում դուք բոլորդ, երեք լիդերները, երազելու եք Հայաստանից փախչելու մասին։ Հարցս ուղիղ եմ տալիս, դուք Նիկոլ Փաշինյանի ընտրությունից հետո փախչելու եք երկրից, պարոն Քոչարյան։ Փախչող լինեի, երևի վաղուց փախած կլինեի։ Ինքը բան է, ինքը իր ենթագիտակցությունը այն վախերն է սենց բերում իր լեզվին հասցնում, որոնցով ինքը տառապում է։ Փախնողը ինքն էր, չէ՞, մարտի 1-ի դեպքերից հետո փախավ, նոյեմբերի 9-ին հայտարարությունը ստորագրելուց հետո երկու շաբաթ բունկերում հայտնվեց։ Մարդը իր տեսակով փախնող է եւ այդ իր վախերը, այսպես ասենք, արտահայտում է իր ենթագիտակցությամբ, փորձում է ասենց տեղափոխել ուրիշների վրա։ Եվ չեմ կարծում, որ որևէ մեկը, ում անունները ինքը տալիս է, փախնող են։ Ինքը հաստատ փախնելու է։ Այստեղ չեմ կասկածում։ Փախնելը խասյաթ է։ Խասյաթ է։ Ուր էլ գնա, հետ ենք բերելու։ Միայն Ադրբեջան կա, որ Թուրքիա, որտեղ կարող է գնա եւ հանգիստ մնա։ Ես կարծում եմ նաև այն մեծ լագը, որը կա ընտրություններից հետո եւ մինչեւ իշխանության հանձնումը, իրեն մեծ հնարավորություն է տալիս ճողոպրելու։ Իսկ դրա վարպետն է ինքը։ Դե մրցակից չունի։ Եվ ընտրությունների խոսույթի հետ կապված եւս մի հարց։ Ի դեպ, խոսքը կտրեմ, ինչքան հասկանում եմ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ խոսույթը համարել է նորմալ, եթե չեմ սխալվում, երեկ այդպիսի որոշում Ասում են քաղաքական հայտարարություններ են։ Հա, քաղաքական, ասում է, կսպանեմ, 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 կսպանեմ։ Ես պատկերացնում եմ, եթե ես նման հայտարարություն անեի, կամ որևէ մեկը մեր թիմից նման հայտարարություն աներ, որտեղ կհայտնվեր։ Այդ դեպքում դուք Բագրատ Սրբազանին խի եք պահում բանտում մինչև այսօր։ Ինչ որ նարկոմանների հետ կապված ասել է գյուլել է պետք։ Չէ, եթե չեմ սխալվում, բանում, նյութերում դա է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը իշխանություն ունենալով ասում է կսպանեմ, կսպանեմ, կսպանեմ։ Հա ինձ էր, չէ՞ ուզում։ Հիմա ինչ ասեմ, սա է մեր իրականությունը։ Եվ մի հարցի եմ ուզում անդրադառնալ կրկին քարոզարշավի խոսույթի հետ կապված։ Պարոն Քոչարյան, Նիկոլ Փաշինյանը երկու օր առաջ Արաբկիրում էր եւ քաղաքացիները բավականին շատ ընդդիմախոսներ կային եւ այնտեղ նա հունից դուրս եկավ եւ մասնավորապես արցախցիների հետ կապված այնքան էր հունից դուրս եկել, որ ասում էր՝ դուք ինչ գործ ունեք այստեղ, դուք ինչու չեք զոհվել այնտեղ։ Դրանից հետո ինքը արդարացավ, ասաց՝ ես ամբողջ արցախցիներին չեմ ասել, ես Արցախի պսևդո էլիտային եմ քաղաքական ասել։ Էլի հարցս ուղիղ է, պարոն Քոչարյան, ինչու օրինակ դուք չեք զոհվել։ Այդ հարցը ինձ եք տալիս, թե իրեն պիտի տաք։ Երբ որ 200 քառակուսի կիլոմետր Հայաստանի տարածքից որ հանձնեց, ինք սուվերեն տարածքից, ինք ԿՊ-ի էլիտայի հետ ինչի չի զոհվել։ Ես կարծում եմ, ամենից արդարը կլիներ 44 օրյա պատերազմ պարտվելուց հետո, եթե ինքը մի քիչ թասիբ ունեներ, ինքը պիտի ինքնասպան լիներ։ Ինքը պիտի ինքը իրեն խփեր։ Արցախը հանձնելուց հետո պիտի կախեր ինքը իրեն։ Հիմա ինչ վերաբերում է ինձ, ես Արցախից որպես հաղթանակած նախագահ եմ եկել Հայաստան, այլ ոչ թե պարտված եւ կզած, ինչպիսին ինքն է։ Ամենից այդ բանը, այդ ինչ որ ասում եք, երևի ամենից շատը ասենց իսկապես իրեն է վերաբերում եւ մենք պետք է հիշենք հետեւյալը. Արցախից մարդիկ դուրս են եկել 9 ամիս ասենց շատ կոշտ բլոկադայից հետո։ 9 ամիս շատ կոշտ բլոկադայից հետո։ Եւ Հայաստանը չի արել ոչինչ, ոչինչ, ես չեմ ասում ռազմական գործողությունների մասին, նաև քաղաքականապես չի արել ոչինչ այդ հարցը լուծելու համար։ Բլոկադան որտեղից հայտնվեց, այսպես ասենք, սկսեց էկոլոգիական, հիշում եք, շարժումով, ավարտվեց հենց տոտալ բլոկադայով։ Երբ ինքը ստորագրեց հոկտեմբերի 6-ին Պրագայում մի հայտարարություն, որտեղ ինքը ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս, անմիջապես Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը վերափոխվեց սեպարատիստական շարժման։ Սա պրինցիպիալ ձևով փոխեց իրավիճակը։ Տարբերությունը, ես կրկնեմ, եղել է ինքնորոշման իրավունքը իրականացվող ժողովուրդ, ավտոմատ ինքը դառավ մեկ այդ ստորագրությամբ սեպարատիստական շարժում, Արցախի ղեկավարությունը եղել են ինքնորոշվող ժողովրդի ընտրյալ ղեկավարություն, ավտոմատ դառել են սեպարատիստների ղեկավարներ, պաշտպանական բանակը ՊԲ-ն ավտոմատ դառել է անօրինական, ասենց ապօրինի զինված ստորաբաժանումներ։ Ադրբեջանը արդեն կոչեց ահաբեկչական միավորումներ։ Դուք պատկերացրեք, մեկ մարդու ստորագրությամբ ինչպիսի տրանսֆորմացիա կատարվեց Ղարաբաղի հետ։ Այդ մարդը իր պատասխանատվությունը չի զգում, ինքը ինչ է արել։ Մակրոնն է իրեն համոզել, ինքն է Մակրոնին համոզել, Ալիևն է համոզել, ես չգիտեմ ինչ է կատարվել այդ խոհանոցի մեջ։ Բայց մեկ ստորագրությամբ ամեն ինչը սենց շուռ եկավ, ամեն ինչը շուռ եկավ։ Եվ հետևանքները սա են։ Ինքը ուղղակի մեղավոր է, ուղղակի պատասխանատու է այն ամեն ինչի հետ, ինչ կատարվեց Ղարաբաղի հետ այդ օրերին, 23 թվականի սեպտեմբերին։ Ամեն ինչը։ Ինքը բացատրություն չունի։ Եվ իսկապես դրանից հետո այդ մարդը պետք է ինքը իր հարցը լուծել, եթե մի քիչ, սենց մի գրամ բան ունի, էլի, պատասխանատվության զգացում ունի այդ ժողովրդի հանդեպ։ Հիմա այդ ժողովրդին ասում է՝ «Խիչեք մեռել»։ Ենթադրում եմ, որ ինքը շատ ուրախ կլիներ, որ ընդհանրապես մեռնեին։ 5000 զոհ, 12000 վիրավորը տվեց, մարսեց, վերընտրվեց։ Հիմա էլ ասում է, հիմա ինչ ա եղել, 120-ն էլ այնտեղ մեռնեին։ Կգամ, կասեմ, կչոքեմ, կգնամ գերեզմաններին, ծաղիկ կդնեմ, կչոքեմ, ձեռը սրտի վրա կդնի, ինչ որ դերասանություններ կանի եւ հերթական անգամ կմարսի։ Երևի դա է։